Բանախար, ասում են առաջ չեն տալիս լավ որակի հագուստ, ասում են առաջ չեն տալիս, մի անգամ լվանում են մեկ անգամյա օգտագործման են, հիմա ավելի է լավացել որակը։ Ժամանակ որոշել են, որ մեկ անգամյա օգտագործումը լինի, բավականի մեծ քանակությամբ, հիմա որակը բարձրացել է, իրենք պետք է Դա կարող ենք հեղափոխության 100 փաստը համարել։ Պարոն Տոնոյան, ինչ ընթացքում է Ռուսաստանից պարազմության ձեռքբերման գործընթացը այն վարքի շրջանակներում, ասեք։ Այն հաջորդ 8 սուերը երբ է գերելու։ Եթե ժամանակ։ Շուտ կնի այդ ժամանակ։ Լավրովի հայտարարության մասին, ապա մենի պլենը։ Եվ ասելա Դրա վերաբերյալ կոնկրետացում, աշխատանքներ են գնում, որովհետև այս պահին հանձնարարությունները դեռևս չի, բայց բանակցությունները ընթանում են։